Shnua Galtu. Ելույթս Ղափչուրին Թանապես միջադեպի հետ, կասեմ ինչ համար եմ ելույթ ունենալու, և ուզում եմ մի քիչ հեռվից գամ։ Իմ ծնողները Եղեռի ծնունդ են, հայրս 12 թվին ա ծնվել, մայրս 15, ես այդ ժամանակվանից, ոնց որ ասած, 15 տարեկանից հորի ձերկվել եմ, հենց հորեղբարս գնացել եմ բանակ, հորեղբարս անայդ կորել է, հերս վիրավոր եկել է, անտուժնի, դենց ընտանիք հատ ձևավորված, և այս ժամանակահատվածում ինձ մայրս միշտ այն օրոցային երկ եմ անց վրաստած եղել է Եղեռնի ժամանակաշրջանը ինչ է կատարվել, երևի ինքներիր ծնողներն են պատմել, տեսահեզերն եղել, և ես գաղթրեմ մեր պոպերը գաղթրեմ ուշ գավարեց։ Եվ ես տաների ընթացքում, հորից եմ կրկնում, միշտ ես հենց դրանում եմ, մորս խոսկերով եմ հասկացել, ինչ է Եղեռնը, ինչ է թուրք ազգը։ Խոջալույից խոսեմ, ուրեմն Խոջալույի ազատագրման ժամանակ, ես թշնամուի դեմ թշնամավար եմ վիրաբերվել, դաժան եմ եղել, բայց Խոջալույի ազատագրման ժամանակ մենք մեկտել ենք Մեղտիշենի ուղությամբ, 4 ուղություն է եղել, մեր հետ եղել է Մալացայ ջոկատ, Սևանի ջոկատ, Ստեփանավանի ջոկատ, Թալինի ջոկատ, և Ղարաբաղի տղերք, մի ուղությամբ մտել ենք։ Ինչ եղել է պատերազմի ժամանակաշրջանը, գտել են գիշեր, առաջին մարտական գործողությունն է, որը սկսվել է գիշեր, ինչ եղել է մարտական գործողությունների ժամանակ, լույս բացվել է, մի մեր ուղությամբ 78 հոգի գերի ենք վերցրել, որոնց մեջ եղել են մայրեր, տարեց կանայք, երիտասարդ աղջիկներ, երեխեք, տարեց տղամարդիկ, ասել եմ մոտով ոչ մեկի չեք գտնելու։ Կայան լեգենդար կոմանդոսներ է կենդանի, այդ իմ ծվարկած տղերքից է դրամանատարներ կան շատ մարտակցեր, ասել եմ ոչ մեկի ձեմատով չեք գտնելու։ Ես մորս պատմածով հասկացել եմ, ինչ են արել դաժանաբար թուրքերը, մեր կռիվը սրանց հետ չի, մենք մեր կռիվը անում ենք, և իմ ջոկատի լուսաղկի արշավին, երևի ստեղ շատ են հաշմանդամության սայլակի վրա, որ ինձ բռնին 2008 թվին այդքան հացադուլի նստավես են, այն ժամանակ քայլում էր, ասի արշով հեծիձին, այս ժողորդին տար, Մեղտիշեն ուղությամբ, թթենիների տակ, մենք մի հատ գոմ ունինք, շինություն կար, չգործող գոմ, ասի տար ընդեղ մատով ոչ մեկ չկպնի, ու հեծերածին տանց տար էր ընդեղ գոմը, երեկոյան կողմ էր Դալի Բալթյան եկել լուսահոգի, գեներալ Դալի Բալթայան, ասեր հրամանատար սպլիներին թողես տանեմ, ասեր եմ տարեք, կարոն գեներալ, բպահում ենք ինչ անենք, ու այդ պլիներին տարել են Սեփանակեր, մի բան էլ մի դրվագել մորիցս պատմեմ, ինչ այդքան տպավորվեմ, չես, ես որ Ղարաբաղում եմ եղել, քույրերս են պատմել, 7 երեխա ենք մենք եղել, ասմա նստած քեզնից ինք խոսում, մաման մերս լուսովքի ասում ասատ, երեխեք աստված չանիս ասում են պտեն ընգենի, ճիշտ կնի զովի, դա ասել այն մայրը։ Եվ այսօր ժողորջան, այսօր իմ համար սորպա, և Էդմոնի մայրը, և Այլենի մայրը, ստեղ նստածներիտ բոլորիտ մայրը, ես զինգոր եմ եղել, և Էդմոնի եղբայրը, չգիտեմ, ինչ է մտածում, են ինչ-որ անվանելու է Էդմոնը այս ամբիոնից Ալենին, առանց համաչելու, նույն բանը Ալենի աղբերը գրել է իմ մասին, այս կներեք, Էդմոնի եղբայրը, Էդվարդ, ես չեմ հակադարձի իրաբարերով, երիտասարդ, քո մայրը իմ համար սուրբ է,
բայց քո ոսկերի համար եթե դու ներերություն չխնդրիր, ես դու իմ անցած ուղիներ բոլորդ էլ գիտեք ես ով եմ, իմ խոսքով, իմ գործով, լավ բան չի սպասվի քեզ, խորհուրդ կտամ մեծի, որպես մեծի խորհուրդ եմ տալիս քեզ, լնես ներերություն խնդրես աղերսաբար իմ ծնողից, ու այլների հալենի ծնողից էլ պետք է, այսինքն որ ինքը ասում է ես կուսակցան ղեկավար եմ, ես ամին եմ, ինքն իրավանք ունի լինի ալենի նման բաներ ասես ամբիոնից, ես չգիտեմ մարդիկան քննադատում են, չգիտեմ ինչեր են անում, եւ իրան ոչ մեկ իրավունք չի տվե, ու ոնց որ քիչ առաջ հովիկը իր ելույթում ասավ, որ ես բաներ կատարվում, այդ մարդկենք, ես իմ չիտեմ ինչ ձևի ատելության մտնոլորդ են տարածում, ժողովուրդ, ես ես ազգիզը հարգելի հայրենակիցներ, իմ հայ ժողովուրդ, համայն հայության, ես ինչ համար եմ այս ամբիոնից ասում դա, որտև հրապարակային այդ տղեն իմ մոր մասին բանագրը, իրա լավագույն տարբերակը կլինի ներողություն խնդրելը, եւ թող հասկանա, ես ինչ կարույց եմ ղեկավարում, որ այդ կարույցի տղաները փրկել են հազարավոր մայրերի, քույրերի Ղարաբաղում։ Եվ ես ինչ համար եմ որոշել չխոսալ, ես կուսակցություն ունենք, կուսակցությունը կորոշի, ինչ կանենք, կանենք։ Բայց եթե ես գիտեմ, եւ կոչ եմ անում կներեք իմ ընկերներին, իմ արտական ընկերներին, իմ որդիներին, ես քան ուր չգիտեմ, ի՞նչ ձև զանգում են, ես անենք, են անենք, զերս մնան նման բաներից, դուք վիրավորում եք ինձ, ես իմ որ պատվին կարամ կանգնեմ, իրանք ուզում են քաոս սարքեն հանրապետությունում, որոշ ուժերի դրդման, խնդրում եմ չգնաք դրան, ես կարամ իմ մոր պատվի համար կանգնեմ, կանգնել եմ իմ երկրի, իմ պետության, իմ պատվականության, իմ այրերի, իմ քույրեր համար կարամ կանգնեմ, եվ ես 92 թվին հոդված եմ գրե մի հատ, որ որոշ տղեր դուրս էլան զենք վերցրեցին, չհասկանալով պետություն, պետականություն, անկախություն, զինանշան, եռագույն, զենք վերցրին իրանց մայրերի, քույրերի, նամուսի, թասիբի, պատվի համար, եվ կես խնդրեի, որ Էդմոն ընտանիքը հասկանա, մայրն ինչ սրբություն է, ձեր մայրը իմ համար սուրբ է, ես նման բարերով չեմ անում, բայց այդ երեխեն պետք հասկանա ինչ արի եւ ինչ պատասխան տա, եւ իրա ասում եմ, նորից եմ գրում, լավագույն տարբերակը ներողություն խնդրելն է, եւ Տիկին Սամսոնյանն անին նոր համացանցերում գրելա, որ Միքայելյան Սասունի կարողությունները պիտի նա վերանայվի, ժողովուրդ ջան, անցած տարի ավլուրով ես ինչ ունեմ, ասել եմ նկարեք ցելեն, ես այսօր մեքենա չունեմ, սեփական մեքենա չունեմ, գնամ գամ, իմ ջոկատի կարենի մեքենայով եմ գնում գալիս, չեմ էլ ընձի գովան ցապա, բայց այդ է, իմ կյանքն է, ես այդպես եմ ապրել, ես ոված մարդ եմ տեսել, ես անտեր մարդ եմ տեսել, ես տեսել եմ ինչա, եվ իմ ընկերներ, պարոն Քոչարյան, շատ մարդի գիտեն, ես ինձ եմ օգնում ժողովրդին, եվ չերկարացնեմ, միտքս հենց դա էր, որ իրանք հասկանան երկու եղբայրով ներողություն խնդրեմ, ներողություն խնդրեմ եւ Ալենից, եւ ինձանից, եւ դա Ալենի գործը չի, եթե չխնդրեմ, եւ ուզում եմ, որպես բնական է, այս դահլիճում դեպք է պատահել, ես գիտեմ Մարուկյանն ինչ շոում է նա, էկուց կասի, չգիտեմ ինձ գերան, սպանի մորդին, ես առաջարկում եմ, այն ինչ որ արվելա, ես դալիճում կատարվելա, իրա մեղքով է կատարվել, եթե այդքան տղա է ինքը, մենք երկուսով մանդատները դնում ենք, թող այս կուսակցությունները իրանց գործը շարունակեն, շնորհակալություն, եթե կարաս տղա այդքան, թող մանդատը դնի, ես էլ եմ դնելու։